Գեղարքունիքի Վարդգես Պետրոսյանի անվան մարզային գրադարանը ազգային գրադարանային շապատի շրջանակներում մեկնարկեց նոր նախագիծ՝ բացահայտել եւ ներկայացնել մեր կողքին ապրող շնորհաշատ երեխաներին։ Նախագծի առաջին հյուրը 6-ամյա դաշնակահար, նկարիչ եւ ստեղծագործող Սամվել Խաչատրյանն էր։ Նա արդեն հասցրել է արժանանալ մի շարք պատվոգրերի, հավաստագրերի, շնորհակալագրերի եւ մրցանակների, ճանաչվել է Գավառի երաժշտական դպրոցի լավագույն աշակերտ։ Փոքրիկ արվեստագետին նվիրված միջոցառումն ուղեկցվում էր նրա նկարների ցուցադրությամբ։ Մանկության տարիներից է, երբ երեխաները ձևավորում են իրենց անհատականությունը եւ որոշակի փորձառություններ լինում են, ինչպես ընտանիքի միջուկում, այնպես էլ այլ կարևոր համատեքստերում։ Ես երազում եմ, որ շատ մեծ, ամեն ինչից մեծ գրադարանից, մեծ շատ մեծ դղյակ ունենամ, ապարանգլիքս իրոն հարուստ ոսկե արծաթ փայլող դղյակը տենց Սիրուն դաշնա մուրրայալիմ երազան։ Ույո պրես։ Սամվելը 4 տարեկանից սկսել է նվագել։ Նա առաջին անգամ նվագել է Բեթհովենի ֆուղելի ստեղծագործությունը։ Իդեպ մի զարդատուպ կար, բոլորներ կհիշեն, որ Պուճուր բալենինկային դնում եւ այդ երաժշտությունը անընդհատ գնում էր։ Մենք ունեինք տանը, նա սիրեց եւ առաջին քայլերը հենց այդ էր։ Առումով ասեմ, որ ես ոչ շատ լավ, բայց նվագում եմ դաշնամուր ու շատ հաճախ իմ դասիրակչական այն է եղել, որ ես նվագել եմ երգել իրար հետ, մանկական երգեր, իր հետ նվագելիս ես հիշել եմ իմ մանկության երգերը, նվագել ենք, երգել ենք ու գրկից նստած, որ նվագում էի, Սամվել ուրիշ երեխաները, եթե գործիքին թաթիկներով խփում են, ինքը չէր հարվածում գործիքին, մատերով նվագում էր։ Ես հիշում եմ առաջին անգամ, Եվ որ Սամվելը եկավ ինձ մոտ, փորձեցի զրուցել նրա հետ, ամբողջովին ուշադրությունը շեղվում էր ձախ կողմ, որտեղ դրված էր ռոյալը։ Հետո խոստովանեց, որ իր երազանքն է, նա երազում է այդ ռոյալի վրա նվագել։ Ես իհարկե անմիջապես կազմակերպեցի, թույլ տվեցի, որ նա նվագի գործիքի վրա։ Նա մուրճիկները ուսումնասիրեց, լարերը տեսավ, ամեն ինչ, հետո նվագեց, գոհացավ, բավարարվեց։ Սամվելը իսկապես արտասովոր էր, հետաքրքիր էր, տարբերվող էր, մյուս ընդունվող երեխաներից։ Ուղղակի հիացած ենք մեր փոքրիկով եւ շատ ուրախ ենք, որ մեր քաղաքում կան այսպիսի տաղանդաշատ փոքրիկներ։ Մանկավարժի ամենամեծ ձեռբերումը նա է, որ երեխան գտնում է ճիշտ ձեռքում։ Շնորհավորում եմ Սամվել ջան այսօրվա համար, ցանկանում եմ քեզ մեծ բեմեր։ Առաջին անգամ որ հանդիպեցինք, Զարգայան ներկայացրեց, Զարգայան, ռոտես ես երեխայի ոնց հանվագում բան, ու ես ասել եմ մեր ապագա Արնո Բաբաջանն է։ Հրաշամանք Քեզնով պարտանանք մենք, այնուհետև Գավառը, հետո Հայաստանը եւ ինչու՞ չէ աշխարհը։ Շնորհակալություն։ Երկելը միշտ գտել է դառնա ճարտարապետ։ Երբ որ մեր կենտրոն եկավ, նա ամեն օր ամեն դասին նկարում էր 3 հարկանի դղյակ, որտեղ նաև ես ունեի իմ սենյակը։ Առաջին հարկում դու կապրեք ընկերանը, երկրորդ հարկում կապրեն մայրիկս, հայրիկս եւ երրորդ հարկում կապրեն ես եւ իմ ինքը։ Այս նկարում պատկերված է վարդը, թագուի վարդը։
Սասի ռում քաղաք է վարդերի համար։ Երգեցողության դասերին շատ բացառիկ ընդունակություններ է ունեցել, ամեն մի մանկական երգը սովորելուց շատ մաքուր վերարտադրել է երգի մեղեդին, պարզ սահուն արտաբերել է բառերը։ Հետո արդեն որ ես նվագում էի, իրենք երգում էին, ոնց որ իրանք դուր էր գալիս այդ նվագելը, հենց ես աթոռից կանգնում էի, ինքը անմիջապես ըստում էր, որ ինքն նվագեր։ Պատկերացրու՞մ եք, ինչ երջանիկ ուսուցչուհի եմ ես, որ ունեմ նման հրաշք աշակերտ։ Եվ մեր բախտը ինքանում է բերել, որ մեր դասասենյակում դրված է դաշնամուր։ Պատկերացնում եք, մեր դասերը ինչքան համենված են, ինչքան գեղեցիկ են անցնում։ Ցանկացած պահի կարող է Սամվելը ասել, ինքեր Սարդյան, կարելի է ես դաշնամուր նվագեմ, ես չեմ միջամտում, և մեր դասերը շատ հետաքրքիր են անցնում, շատ ուրախ, շատ հովանդակալից, երեխաները շատ սիրում են Սամվելին, Սամվելը նմանապես, շատ ընկերասեր է։ Մենք ես համար անակնկալ ենք պատրաստել մի շատ հետաքրքիր հեքիաթ։ Գիտես հեքիաթի անունը ինչա։ Սամվել, Սամվելի հեքիաթային աշխարհը։ Ընթերցենք հեքիաթը։ Մի փոքրիկ տղա է ապրում հրաշքների դղյակում, զարմացակ։ Դուք կարծում էիք հրաշքներ իրական կյանքում չեն լինում, դե եկեք միասին ուղևորվենք հրաշքների դղյակ, փոքրիկ Սամվելի մոտ։ Իսկ իրականում Սամվելը հենց ինքն է կերտել իր հեքիաթային հրաշքներով լի կյանքը, միախառնելով իրար դաշնամուրի, սև ու սպիտակ ստեղների կախարդական հնչյուններն ու զարմանահրաշ գունապնակի ողջ երանգները։